մաս չորրդ՝ վտանգավոր մոլորություններ։ Հակաճառությունները ճշմարտության համար այն են, ինչ որ ствերը падկերների համար։ Ոչինչ չէ ունեցել աշխարհը, որ եր вороժ թշնամիները չունենար։ Այս թվեր՝ ամբից, անթերի, միաժամանակ բոլորի կողմից չի համարվել եւ ոչ մի սկզբունք, ոչ մի սրբություն, ոչ մի արժեք։ Քննադատելի են համարվել աստվածներն ու աստվածություններն անգամ, նույն ճակատագիրն է ունեցել եւ հայրանասիրությունն է։ Եվ լավ է որ այդպես աշխարհը։ Այляպիս իրենց բովանդակ արժեքով Երևան պիտի չգա այն շատ բաներ, որոնցով արժեքավորվում իմաստնանում վեհանում է կյանքը։ Տեղիտություն, եսականություն եւ աշխարհակայացություն։ Ահա 3-ը հայրանսիրության անհաճ խտամիներից։ Առաջինի մասին պիտի չխոսեմ, քույրը մեղավոր չէ որ չի տեսնում։ Մտաւոր կորուստ է տեղիտունը։ Զզվելի է ես ասերա։ Նա թշնամի է իր նմաններին, իր հասարակությանը, մարդկությանը։ Նա ստանում է առանց դալու նա անիշանական է որովհետև իրավունքներ ունի առանց պարտականությունների նա գող է դզրուկ որովհետև ապրում է ուրիշների հաշվին իր հանցavor եսի մեջ փակված ինչպես խխունջն իր պատյանի մեջ նա առհամարումն եւ հեգնում այն ամենը ինչ որ հենց այժմ անձնապես չի շահեցնում չի պատրաստվում ուր շահ ուր լավ այնտեղ հայտնիկ սա է նրա շնական նշանան բանը ալբիտիլներ աշխարհը եթե գոյություն չունենար այդ մարթատի փրեշը ես ասեր Դա է առաջին դասալիքը։ Դա է Վահգոտը, փոխրոքին ու խապեբան։ Դա է բարձրացնում անձնական աշվի արժեքը։ Դա է պսակազերկում սրբությունները, իդեալները, հայրենիքը։ Դա հաճախ փորձում է իր հոգու այլանդակությունները խողարկել այս կամ այն մոլարտ տեսությամբ, այս կամ այն ուռուցիկ եւ գեղեցիկ խոսքով։ Բայց ի զուր աշխատանք Նրա կյանքը, նրա բարոյական warkagիցը գալիս է մատնելու հրեշը մարդու պատկերով։ Եթե մի երկրի ղեկն ու ղեկավարությունն ունեն նաի ձեռքիս, բոլոր եսասերներին առնվազն զգրկեի այդ երկրի հողից ու ջրից օգտվելու իրավունքից։ Որքան շատ են սրանք մի ժողովրդի մեջ, այնքան անապահով են նրա ապագան։ Չկա։ Մի հասարակության համար չկա ավելի մեծ ճարիք, քան սրանց տխուր գույությունը։ Սրանց մասին է Շարլ Վագները ասել։ Մարդ, դու ավելի քիչ արժես, քան այն շունը վորոնետվում է դեպի գողը առանց վախենալու նրա հարվածներից հայրենիքի եւ հայրենասիրության ճշտամին աշխարհակաղացին է կոսմոպոլիտը սրա հայրենիքը իր հայրարությամբ ամայն աշխարհն է ազգը համայն մարդկությունը չկան ազգեր կա մարդկությունը ասում է այդ միամիտ երազատեսը եւ հայացքն ուղղում է դեպի անորոշ երուները բիծիրը ասում է սա բիծիրը բոլոր մարդկանց առանց ցեղի գույնի կուլտուրայի խտրության այո բիծիրը բիծկարեցել Ավելին՝ 𒁉տ օկնության փոթալ իր նմաններին։ Սերա դեպի մեր նմանները եղել է եւ կմնա կրոնների եւ հեղափոխությունների հրճակած առաքինություններից դերակույնը։ 𒁉տ ապրի մարտահարությունը։ Բայց միթե մեր դեպմարտկություն ունեցած սերը ազատում է մեզ եւ մեր ժողովուրդը սիրելուց հայրենասեր լինելուց։ Մերը պիտի չսիրել, որովհետեւ պետք է սիրել եւ օտարինը։ Մի մասը պիտի չսիրել, որովհետեւ սիրում որով են ամբողջությունը։ Անհэтհետեցում չէ դա։ Իսկ եթե բոլորն էլ իդեժբախտություն աշխարի իրենց աշխարակղակացի հայտարարային, այսինքն դաธารային իրենց ազգը սիրելուց, իրենց ազգային բարտականությունները կատարելուց, գշահեր մարդկությունը։ Եվ ինչու միայն մեր ազգը չսիրել։ Ինչու միայն մերին չօքնել։ Չէ՞ որ դա էլ մի masse կազմում մարդկային ցեղի։ Անհэтհետեդ վարտհապետություն, որը պլատոնական սեր քարոզելով դեպի մարդկությունը քարան տարբերությունը հաննարում դեպի մարդկությունը կազմող ազգերը։ Չէ։ Լարդյորեն կաղում էի մոլեր վարթապետությունը։ Նրան պակասում են դրամաբանությունը եւ բարոյականությունը։ Հերու մեզնից այդ մոլորությունը։ Բացարձակապես հաճելի են հայրենասիրությունն ու մայրացիությունը։ Բարեկամներ են սրանք եւ ոչ թե ճամիներ։ Միայն ազգասերը կարող է սիրել եւ մարդկությունը։ Աշխարհակաղակացին իրապես սիրում է, եթե սիրում է։ Ոճայս ոչ այն, այլ մի մեծ քիմերա, մի ոչնչություն։ Ծառայելով իր ազգին հայրենասերը աննուագի կերպով ծառայում է եւ մարդկությանը։ Մենք ի՞նչ կորելի ասել աշխարհակաղակացու մասին։ Մարդկությունն իրենից չի ներկայացնումի կազմակերպված միություն, ինչpisին է ազգը, որbizի նրա նկատմամբ կարողանանք որոշել մեր անելիկը, մեր պարտականությունը։ Մենզից որոշի և կոնկրետ զողողություններ պահանջում է ազգը, որը եւ մեզ բարոյապես կապում է մարդկության հետ, հարաբերություն դնում նրա հետ։ Մեգմասած աշխարհակաղակացին իրապես ոչ ոչի հանդեպ իրեն պարտական չի համարում։ Այդ թե ինչու իրականում նա մոդենում է ավելի եսասերին, քան այլասերին։ Իսկ եթե ես ասեր չէ, ապա ծնորապաշտ է, որի սերը դեպմարտկությունը պլատոնական է, անարժեք։ Աշխարհակահաղակացների մի մասը միամիտ ծնորապաշտներ են՝ զուրկ իրականության զգացումից, մյուս մասը ապարտականությունների փոքրոքի դասալիքներ, որոնք զանազան սոփեստություններով կողարկում են իրենց դավաճանությունը մարդկային առաքինություններից ամենագերագույնի հայրանասիրության հանդեպ։ Սրանց աշխարհակահաղակացությունը այլ բան չէ, բացի թե բացասումն բոլոր տեսակի ապարտականությունների։ Օկտակարանդ համա ազգերի դաշնակցության մեջ նա է Օվ ամենա ուժեղ կերպով է <th>թափանցված ազգայնականության գաղափարներով, ասում է Ռուզเวลթը, ակա հայրենասիրության տեսությունը, ասում է Եվրոպացի Միգրոխ։ Միշտ էլ հանդիպում է որպես մարդկային ստորութի տեսությունը։ Մաս 5-րդ։ Մեր մամուլը։ Թերթեր ունենք, որոնք ասվել է օկտակար պիտլինեին հայ ժողովրդին, եթե բնավ լույս չտեսնեին։ Ժողովուրդը դասյարակելու գործում մեծագույն դերը մամուլինն է հասարական շատ ճնչին դեր է կատարում այն մամուլը, որը հանդեսանում է իշխողવար<th>ի մտաբարոյականի հայելին միայն ու ուրիշ ոչինչ։ Քիչarjək ունեն այն թերթերը, որոնք հասարակությանը հрамցնում են նրա ճեփական մտաբարոյական կյանքի պատկերը միայն։ Արորիա անհամաձքերի ու դեպքերի նկարագրությունը հրաપરાկա խոսություն չէ։ Խոսքի լուսանակալություն պիտի չլինի մամուլը։ Մեր որոշ բացառությամբ շարնակում եմ ասնագիտանալ ժեղթական քննադատության մեջ արձագանք հանդեսնելով կամ մեր արորիա իդիա զուր կյանքի Կամ կողնապահ ճաշտبانը իր նեղ կուսալցական տեսակետների եւ շահերի։ Թերթեր ունենք, որոնք ասվել է օգտակար փիթլինեին հայ ժողովրդին, եթե բնավ լույս չտեսնային։ Թերթեր ունենք, որոնց ինչպես եղինջին չի կարելի ձերկտալ առանց խայթվելու։ Մաղց, հիմարական ց Ağար, շուկայի քիշոցներ, քաշկաշուկ, սևացում, գրախոսություն։ Ահա մեր խայթող թերթերի թեր թեր հարաբերական խոսությունը։ Երբ ակասում են լուրջ ապացույցներ, սրանք մակրասիրաբար դիմում են իրենց այլանդակ փաստաբերությանը, լծնելով իրենց այջերը ոչական նման մարկարիտներով. սրիկա, առավփախավ, քարանքյուն գլուխ, բարոյական ոչինչություն, խայտարակություն դրոշ եւ այլն։ Այդ թերթերի բավանդակության չափ եւ ավելի զզվելի է իրենց բազարի լեզուն։ Սրանց համար գոյություն ունի հրաապարակա խոսական էթիկան։ Սրանց համար չէ գրի եւ գրճի մակութুনা։ Ճիգտամայ թերթերի խմբագետները գիտեն, թե խոսքը դա մարտոս բարովական շունչն է, թե ինչ որ մտքերն այն էլ խոսքերը, եւ որ խոսքը մատնում է մեր ներքին մարտան։ Միշտ էլ երբ ձերքսը առնում ողորթեր թերթեր, ակամայից հիշում եմ, թերթերի իրար ոչնչացումը խորհրդանշող մի ծաղրան կար, ոցերի կրիվը խորագրությամբ։ Ոոչնչացնելով իրենց շուրջը եղածներին մնացած երկու ոցերը ուտում են իրար եւ կրվա դաշտում մնում են երկու ոչմիայն։ Ժողովրդի հավակական սիրտը նրա ինքնագիտակցությանը մշակելու փոխարեն նրա մի մասը ճշտամասնել մյուսի հետ նրա մի մասի անունից հայոյել մյուսին հարցակվել մյուսի վրա դա առնваզան հրեշություն է դա ասել է հեշտացնել մեր գիշատի ճարիվանների ցորսը դա ասել է նորանոր աղետների համար նախապատրաստել հայրենի ժողովուրդը դասգովին ինքնաոչնչացումը անznասponություն թողնենք փոքրիկ եսերի եւ փարասիլությունների ամոթալի եւ վտանգավոր կռիվը կրվադաշտում միօր 2 փոճ չթողնելու համար օրինակը թող որ համար ամենակարող ուսուցիչներից մեկն է աշխարի քիչ խոսք շատ օրինակ ժողովրդասիրության պարտաճանաչության անznավիրության առանց վ եւ հարանգիչ օրինակների չկա դասյարակում Թող դիտեք այս հայ մամուլը varoghները եւ մեծապես հոգտվում անցալի բարոյա գաղափարական հարստությունից։ Թող հաճախ նրանք բնութագրեն հայ ժողովրդի ընդդիր ворթիներին, որոնք իրենց կյանքով, թե մահով միបាន ավելացրել են ազգօճնելու իր իրավունքին։ Թող նրանք հաճախ պատմեն իրենց ընթերցողներին, թե ինչպես սիրեց հայրենիքը ան, թե ինչպես ծառայեց ժողովրդին բն, թե ինչպես ընկավի ժողովրդի համար գն եւ այլն։ Թող դիտեք այս հետեւյալը։ Մարդկությունը հոգեպես աճում է, մեծանում է Դեպի վերնո ազваգյտն ունեցած իր հյացումի ճնորիվ մի այն։ Նիցշը Թոմերցեի հերոսականով ու մարտիրոսագրությամբ հաջող հյացմունքի ժամերտան իրաց ընդթերցողներին։ Թողմդքով իրաց ընդթերցողին հաջող դերափոխին երկիր։ Թողացի տան են նրանց պատմական ամ բոլոր վայրերին, որոնց հետ կապված է հայ ժողովրդի հայրիկն ու փարքը։ Թող ուխտի տան են նրան այն նվիրական գերեզմաններին, մեր մեծ մերելների հողաթմբերին, որոնք ավելի դասյարակի չեն, քան մեր այսօրվա դպրոցը։ Բեմ եկիղեցին։ Մեծ ցիծ եւ ազնիվ զգացումներ։ Ահա թե ինչ է ուժեղ կդարձնի մեր ժողովուրդը եւ ահա թե ինչ պիտի տամ մեր ժողովրդին հայ մամուլը։ Կարող են հետանել մեր թերթերը, ուսալի է մեր ապագան։ Չեն կարող թող դադարեն թուղթ սեւածներով։ Ավելի պիտի անալ այն խմբագետերի լրացում, որոնք չեն ուզում միայն աղմուկ եւ փոշի բարձրացնել։